Դուք ինձ հարցրեք նախ առաջինը։ Ես Միքայելյան Սասունն եմ, պատգամավոր երկրապահային նախագահ։ Ես ասում հարցնի դու եկել է։ Ես չեմ եկստեղ վերլուծեմ ամեն ինչը ու ինչ ասում։ Ես ձեզ ասում եմ, ես որպես պատերազմացած մարդ, մենք ունենք դարավոր թշնամի, դա թուրքն է, որ միշտ պիտի զգուշ լինենք, միշտ պիտի հայտը ձեռներից լինի։ Ինչ դասեր պետք է քաղենք։ Դասեր պատմությունից մենք չկարացանք ցավոք սրտի դասեր քաղել, եւ այսօրվա մեր ներքաղաքական թե արտաքին դիվանագիտական կորպուսներ, որ այսօր ունենք, ասեմ, մենք չկարացանք դասեր քաղել։ Մենք կարացանք երկրորդ հազարամյակի վերջին իդեմես Վազգեն Սարգսյանի համախմբել, տանել հաղթանակ գրեթե 600 տարի հետո, հասկանում եք, ու շատ մարդիկ թող չմտածեն, որ հանկարծ եթե չկարներ համախմբել Վազգեն Սարգսյանը, այդ պատերազմը չտանինք, մենք հելի կցեղասպանվեինք։ Այսպես ուժերում տիրող իրավիճակը գլխավոր շտաբում, բարև ձեզ, պարոն Միքայելյան։ Այ ձեզ չի մտահոգում ի վերջո։ Հիմա ամեն ինչ է, ես երկրում կապված, ինչ որպես երկրապահի նախագահ, մինչև այսօր երկրապահ սահմաններում է, Սունիքում է երկրապահ, պատերազմի սկզբից մինչև այսօր երկրապահ միուր սահմաններից դուրս չեկե, այսօր հերթափոխա պիտի դուրս գա երկրապահ, մենք կանգնել ենք սահմաններում մինչև այսօր, որ մեր բանակը ազատ լինի, իր գործողությունն անի, հզորանա, համալրվի եւ այն մարդնակ իսկի դա որպեսի մեր սահմանները փոխվի։ Ստեփանակերտի ուղությամբ նորից կրակոցներ կան բնակելի տանողությամբ։ Պարոն Միքայելյան, բնակելի դեպքերը վարչապետ Նիկոլ Փաշինյանի ցյունեցիները չեն ընդունում, պայմանավորված։ Լավ, բարձր պարզանումի բացատրի ես հասկանում եմ ինչ ես ասում։ Դուք ինչ վերաբերում ես Սունիքի դեպքերի, ես վերջին նախ հետ մի քանի մարդու ընդհանուր ձեռագիրեր, որոնք ինչ որտեղ երևի գալիս է նախորդ ինչ որ մարդկանցից, որ ուզում են վերարտադրվել, հասկանում եք։ Ավելի ճիշտ կներին իմ մտածելակերպով, Սունեցիք հավաքվին, Սունեցիք, ո՞ն Սունեցիք, որ իրանց երկրի համար մտահոգ են, իրանց տարածաշրջան, եւ վարչապետի առաջ հարցնի, պարոն վարչապետ, մեր հետագա գործնեությունը մեր տարածաշրջանում ինչա կատարվելու։ Այդ մենք պետք է գանք Եվրոպե, բայց ինչ է, մենք պիտի կարողանանք քաղաքական դաշտ։ Եթե մենք չկարողանանք քաղաքական դաշտ, այս բռնությունները, չգիտեմ, պահի տակ ոգևորվել է, այս ամեն ինչը, այսօրվա իրավիճակում հատկապես, մեզ շատ բաց, ավելի բաց բաներ առաջ կան։ Եթե ձեզ լսեին, ապա Սյունիքում տեղի ունեցող իրադարձությունները ըստ ձեզ չեն մտահոգում։ Ոչ չեն մտահոգում, ոչ չեն մտահոգում։ Սյունիցյուն պետք է հավաքին դեպ քաղաքակիր ձևով։ Հավաքվել է։ Դա տեսանք օրինակ է։ Ու չէ թույլ տալիս։ Իրենց Լեռնահայաստանի սահմանները վտանգող վարչապետը։ Ու թույլ չէ տալիս։ Սունեցիները։ Այսինքն մի քանի օքի է Սունեցիները։ Մի քանի օքի չէ։ Եվ այնտեղ խնդիրը Սունի, ընդհանուր Սունիքի տարածաշրջանի Զանգեզուր աշխարհի մասի հետ կապված, որ նորմալ հարց պետք է առաջ քաշվեր եւ դնին այդ հարցը։ Բոլորս էլ մտահոգ են Սունին։ Այս համար։ Ու դրա համար ես մինչեւ այսօր զորքընտի չեմ անում։ Ասում են ճանապարհ է տալիս վարչապետը Սունիքին։ պատրաստ լինենք, ասել եմ նաև, որ Ալիևը այսօր հոխորտում է, որ Զանգեզուրը կվերցնի։ Դրա համար մենք, որպես ես երկրապահի նախագահ, ու գործն եմ անում երեք։ Լավ, պարոն Միքայելյան, պետք է մտածեմ։